Աշխարհում շուրջ 300 միլիոն մարդ ունի հազվագյուտ հիվանդություններ, որոնք 6000-ից ավելի են՝ նյարդաբանական, մաշկային, լսողական, տեսողական, արյան, իմունային եւ այլն։ Այս պաթոլոգիաների 70%-ը առաջանում է մանկական տարիքում։ Դրանց մոտ 72%-ը պայմանավորված է գենետիկ գործոններով, մնացածն առաջանում է մանրէային կամ վիրուսային ինֆեկցիաների, ալերգիաների, շրջակա միջավայրի ազդեցության հետևանքով կամ դրսևորվում որպես հազվադեպ հանդիպող քաղցկեղներ։ Գեները կան ի ծնե, բայց հիվանդությունները կարող են դրսևորվել ուշ։ Այսինքն գենետիկ ասվածը չի նշանակում, որ մենք հիվանդությունը պետքա նկատենք հենց նորածնային հասակում։ Դա էլի misconception-ը, misinformация է, որ գենետիկ հիվանդությունները ծնված օրվանից ի հայտ են գալիս։ Պարբերական երևանյան հիվանդությունը, որը մեր երկրում տարածված է, սակայն աշխարհի մակարդակով համարվում է հազվադեպ հանդիպող, երկար տարիներ դժվարությամբ է ախտորոշվել տեխնոլոգիաների բացակայության պատճառով, այժմ պատկերն այլ է։ Ամեն երրորդ հայ համարվում է գենակիր, մեկ գենի կրող։ Ամեն 5-րդ, 6-րդը համարվում է հիվանդ։ Այո, սա համարվում է հազվադեպ հիվանդություն, պարբերական հիվանդությունը եւ մեր համար դա ռազմավարական նշանակություն ունեցող խնդիր է։ Տարիներ առաջ, քանի դեռ չկար դիագնոստիկան եւ չկային համապատասխան բուժման եղանակները, նա մեծ խնդիր էր մեր ազգաբնակչության համար։ Մենք շատ ունեինք ամիլոիդոզ, երիկամների ամիլոիդոզ հիվանդությունը շատ ունեինք եւ մարդիկ տանջվում էին, մահանում էին դրանից։ Հիմա մենք ունենք համարյա չունենք ամիլոիդոզ։ Հանրությանն այս պաթոլոգիաների մասին իրազեկելու նպատակով բժշկական համալսարանում մեկնարկել է հազվադեպ հիվանդություններ գիտությունից մինչև կլինիկա խորագրով գիտաժողովը, որը կազմակերպել են Բուհի ուսանողական գիտական ընկերությունը, բժշկական գենետիկայի ամբիոնը եւ բժշկական գենետիկայի հայկական ասոցիացիան։ Իրանք բավական հետաքրքիր են հենց գենետիկ հիվանդություններն ու հազվադեպ հիվանդությունները, ու ցավոք սրտի տեղեկացվածության մակարդակը դրանց մասին ավելի քիչ է, քան բնականաբար ավելի տարածված հիվանդությունների մասին։ Միևնույն ժամանակ դրանց ճանաչելը եւ շուտ արձագանքելը դրանց բժիշկների տեսանկյունից շատ կարևոր է։ Համաժողովում ներկայացվում են նաև հազվագյուտ հիվանդությունների ախտորոշման, բուժման ժամանակակից մեթոդները, նաև գենետիկ հետազոտությունների հիմնավորված ընտրության եւ կիրառման կարևորությունը։ Արամ Մարանդյան, Դավիթ Մաչկալյան, լուրեր։